ման հեսեն ասա, ես չեմ ասա։ Մաքսիմում դու կարող ես ունենալ լավ կամ վատ կարծիք, բայց մեկնաբանել մարդու արարքը չես կարող։ Ես ու դու կարող ենք հասկանալ մարդասպանի ու գողի հոգեբանությունը։ Երբ որ մեկից մի բան ես գողանում, մենք կարող ենք իմանալ ինքը ինչ հոգեվարքի մեջ է արթնանում ամեն գիշեր։